Հարգելի ներկաներ, սկսում ենք գիտաժողովի աշխատանքները։ Հարգարժան նախագահություն, հարգելի պետական այրեր և գիտնակ, գիտաժողովի թանկագին մասնակիցներ, հրավիրվածներ։ Հայոց պետականության անցյալը, ներկան ու ապագան խորագրով երրորդ միջազգային երիտասարդական գիտաժողովի կազմ կոմիտեի և անձամբ իմ անունից խորին շնորհակալություն եմ հայտնում երկու հայկական հանրապետությունների պաշտոնատար անձանց, գիտաժողովի մասնակիցներին և հրավիրվածներին, գիտաժողովի բացման առավելության ներկա գտնվելու և դրանով իսկ այն պատվելու համար։ Պետական իշխանության մարմինների և գիտակրթական հաստատությունների ներկայացուցիչների մասնակցությունը խոսում է այն մասին, որ գիտակրթական հիմնահարցերը գտնվում են պետության ուշադրության առանցքում, որը երիտասարդներից մղում է դեպի ավելի ակտիվ, նվիրված և արդյունավետ աշխատանքի։ Օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել բոլորիս Արցախյան Հանրապետության հրճակման 27-րդ տարեդարձի արդիվ, որը նշել ենք օրեր առաջ, և Մայր Հայաստանի անկախության գալիք տոնի կապակցությամբ, որը նշել ենք ուղիղ մեկ շաբաթից։ Գիտաժողովի մասնակիցներին ողջունի խոսք է հղել Հայաստանի Հանրապետության և Արցախի իշխանությունները։ Արդեն երրորդ տարի Ստեփանակերտում կազմակերպվող միջազգային երիտասարդական գիտաժողովի մշտապես աջակցում է Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը։ Եվ այս տարվա գիտաժողովի մասնակիցների ուղերձ է հղել նախարար Լևոն Վահրազյանը, որը կներկայացնի Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության փոխնախարար Տիկին Քրիստինե Ասատրյանը։ Խնդրեմ, Տիկին Ասատրյան։ Բարև ձեզ, մեծարգո պետնախարար, մեծարգո նախարար, Տիկին նախարար, մեծարգո պարոն փոխնախագահ, սիրելի հյուրեր, ողջունում եմ բոլորիդ, իմ անունը Քրիստինե Ասատրյան է, ես սպորտի Հայաստանի Հանրապետության սպորտի երիտասարդության հարցերի նախարարի տեղակալն եմ և այստեղ եմ գտնվում փոխանցելու նախարարի խոսքը, որը ցավոք սրտի բավարարության պատճառով չկարողացավ ներկա գտնվել։ Եթե թույլ կտաք, փոխանցեմ խոսքը։ Հայոց պետականության անցյալը, ներկան ու ապագան, գիտաժողովի հարգելի մասնակիցներ, հյուրեր, երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ողջունում եմ բոլորիդ անկախ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում։ Հատկանշական է, որ գիտաժողովն անցկացվում է հենց Արցախի հինավուրց հողում և նվիրված է Հայաստանի առաջին հանրապետության 100 և Արցախյան շարժման 30 ամյակներին, հայկական երկու պետությունների պատմության կարևորագույն այն երկու իրադարձություններին, որոնք հայ ժողովրդի անկախության, ազատ և ինքնիշխան հայրենիքի համար պայքարի ամենամնայուն ձեռքբերումներն են։ Հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը սիրով է ստանձնել Արցախի երիտասարդ գիտնականների և մասնագետների միավորում հասարակական կազմակերպության կողմից կազմակերպված այս գիտաժողովին աջակցելու գործը։ Լիահույս եմ, որ այն կծառայի իր նպատակին, այն է ոչ միայն Հայաստանում, այլև հատկապես միջազգայինորեն հանրայնացնել վերջին 101-ի ընթացքում Հայաստանի Հանրապետության որպես անկախ և անսասան պետականություն ունեցող երկրի ձեռքբերումները, այդ համատեքստում ներառելով նաև Արցախի Հանրապետության անկախության նվաճման ճանապարհին հաղթահարված դժվարությունները։ Կարծում եմ, գիտաժողովը կօգնի նաև վերհանել բազմաթիվ հիմնախնդիրներ, ինչու ոչ նաև նախանշել հետագա անելիքները։ Կրկին ողջունում և բարի երթ եմ մաղթում գիտաժողովի բոլոր մասնակիցներին, Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Լևոն Վահրազյան։ Շնորհակալություն իմ կողմից էլ նույնպես բոլորին բարի երթ և արդյունավետ աշխատանք։ Արցախի իշխանությունների անունից ողջունի խոսքունի ասելու Արցախի Հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարար Տիկին Նարինե Աղաբալյան։ Խնդրեմ, Տիկին Աղաբալյան։ Գիտաժողովի հարգելի մասնակիցներ, թանկագին հյուրեր, հայրենակիցներ, ուրախ եմ Արցախի Հանրապետության իշխանությունների անունից ողջունել բոլորիդ
Արցախում արդեն երրորդ անգամ կազմակերպվող երիտասարդական միջազգային գիտաժողովի բացման առիթով. Այս գիտաժողովը առիթ է, որպեսզի հավաքվեն բոլոր տարբեր տեղերից գիտնականներ և մտքեր փոխանակեն, կարուցողական քննարկումներ ծավալեն ոչ միայն մեր հայկական խնդիրների շուրջ, այլև աշխարհաքաղաքական խնդիրների շուրջ. Հատկանշական է, որ այս գիտաժողովը, որը նվիրված է Հայաստանի առաջին հանրապետության 101-ին և Ղարաբաղյան շարժման 30-ամյակին և անցնում է Հայոց պետականության անցյալը, ներկան և ապագան խորագրի ներքո, կազմակերպվում է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անկախության տոների միջակայքում, ընդգծելով, որ մեկ դար առաջ սկիզբ առած պայքարի նպատակը եղել է Հայոց պետականության վերստեղծումը և այն պսակվել է հաղթանակով հայկական երկու պետությունների հարչակման։ Ազգային ազատագրական պայքարը միշտ ուղեկցել է հայ ժողովրդին իր հազարամյա պատմության ընթացքում և տարբեր դրսևորումներ են ունեցել ժամանակի մեջ։ Այս գիտաժողովը լավ առիթ է հայացք նետելու այդ մեկ դար առաջ տեղի ունեցած իրադարձությունների վրա և գիտականորեն գնահատելու պատմական իրադարձությունները։ Դրանք ոչ միայն, ինչպես նշեցի, ներքաղաքական նշանակություն են, այլև գլոբալ աշխարհաքաղաքական։ Ղարաբաղյան շարժումը, որը մեր ազգային ազատագրական պայքարի կարևորագույն փուլն է, ոչ միայն կանխորոշել է արցախահայության ճակատագիրը, այլև մի ամբողջ պետական համակարգի խորհրդային ռեժիմի փլուզման սկիզբն է ազդարարել և աշխարհակարգի փոփոխությունը։ Եվ այսօր էլ 30 տարի անց էլ Արցախի Հանրապետությունը շարունակում է մնալ որպես կարևորագույն գործոն տարածաշրջանում և այստեղ խաղաղության, կայունության պահպանումը չի կարող շրջանցել Ղարաբաղյան հիմնախնդիրը։ Ահա թե ինչու շատ կարևոր է ճիշտ գնահատել նաև այսօրվա մարտահրավերները և կարողանալ դիմագրավել դրանք։ Իսկ այսօրվա մարտահրավերներից ամենակարևորը երևի թե հենց պետականության պահպանումն ու հուզվածումն է։ Եվ այս կարևորագույն առաքելությունը ևս պատվիրակված է հայ նոր սերնդին, որը պետք է ստանձնի պատասխանատվությունը ոչ միայն անվտանգության պահպանման, ոչ միայն Հայոց պետության տեղի ու դերի հստակեցման, այլև երկրի շնացման և սոցիալ-տնտեսական զարգացման տարբեր նվաճումների գնահատման համար։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին և աջակիցներին այս կարևոր նախաձեռնության և ուզում եմ հաջողություն մաղթել գիտաժողովի աշխատանքներին։ Չխախտելով արդեն շնորհակալություն դիգի նախարար, չխախտելով արդեն ձևավորված ավանդույթն, ամեն տարի Երևանի պետական համալսարան Արցախի երիտասարդ գիտնականների և մասնագետների միավորման կողմից կազմակերպող գիտաժողովների ուղարկում է ամենամեծ պատվիրակությունը։ Այս տարի ևս Երևանի մայրբուհը ներկայացրել է 2 տասնյակից ավելի անդամներից բաղկացած պատվիրակությամբ։ Մեզ համար մեծ պատիվ, որ Երևանի պետական համալսարանը հանդիսանում է Սույն գիտաժողովի համակազման կերպիչներից մեկը, որը պարտավորեցնում է հաջորդ տարիները ևս մեր աշխատանքները կազմակերպել նույն տեմպով ու ծավալ։ Անչափ հաճելի է, որ Երևանի պետական համալսարանի ռեկտոր պարոն Արամ Սիմոնյան ուղերձ է եղել գիտաժողովի մասնակիցներին, որը կներկայացնի և դասախոս և այդ մեր կազմակերպության անդամ Գրիգոր Բալասանյան։ Խնդրեմ, պարոն Բալասանյան։ Շնորհակալություն։ Հայաստան պետականության անցյալը, ներկան ու ապագան խորագրով 3-րդ միջազգային երիտասարդական գիտաժողովի հարգելի մասնակիցներ։
Երևանի պետական համալսանի պրոֆեսորա դասախոսական կազմի և ուսանողության անունից ողջունում եմ այս կարևոր միջոցառումը, մաղթելով արդյունավետ ու արգասաբեր աշխատանք։ Հայոց պետականության խնդիրների համալիրին առնչվող այս գիտաժողովի անցկացումն Արցախում ունի խորհրդանշական նշանակություն, ցույց տալով, որ մեր հայրենիքի այս չքնաղ հատվածի օրակարգը ոչ միայն ռազմական ու վերականգնողական բնույթի հարցերով է լցված, այլ որ Արցախը նման միջոցառումների շնորհիվ կենսունակ գաղափարների մշակման ու զարգացման դարբնոց է դառնալու։ Դրան գաղափարներ են, որոնց մի մասն անկասկած կոչված է լինելու սպասարկել հայ ժողովրդի նվիրական իղձերին, պետականության ամրապնդմանը, հանրության բարեկեցության բարձրացմանը, մարդու և քաղաքացու իրավունքների պաշտպանությանը։ Այսքան շնորհաշատ երիտասարդների մեկտեղումը նման կարևոր վերտարություն ունեցող գիտաժողովի շրջանակներում շատ բանի մասին է խոսում։ Նախ ցույց է դրվում, որ հայ հետազոտող երիտասարդության գերակայությունը հայոց ինքնիշխան պետականությունն է։ Երկրորդ, գիտաժողովի արտասահմանցի մեր հարգելի մասնակիցների ներկայությունը հիրավի անգնահատելի աջակցություն է մեր վերոնշյալ գերակայության հարցում։ Երրորդ, որ երկու պետության մեջ պարփակված մեր մեկ միասնական երկիրը շատ խնդիրներ ունի, որոնց լուսման բանալին ստեղծագործող, մտածող, կիրթ և գիտակից երիտասարդների ձեռքում է։ Ուստի ևս մեկ անգամ ամենաանկեղծ գոհունակությունը հայտնելով հայոց պետականության անցյալը, ներկան ու ապագան խորագիրը կրող գիտաժողովի արդեն ավանդույթ դառնալու փաստի արդիվ, ինչպես և ուրախ լինելով նրանում Երևանի պետական համալսանի դասախոսների և ուսանողների մասնակցության պատշաճ մակարդակի կապակցությամբ, բոլորիդ մաղթում եմ հույս, հավատ, սեր և ամենայն բարին։ Բարի ընթացք ձեզ։ Եվ ռեկտոր Արամ Սիմոնյան։ Հարգելի ներկաներ, եթե կան ողջույնի կամ շնորհավորական խոսք, խնդրեմ ազատեք, եթե ոչ, թույլ տվեք, որպես կազմակերպիչ նախագահ նաև իմ բացման խոսքով հանդես գա։ Հարգաժան նախագահություն, հարգելի պետական այրեր և տիկնայք, գիտաժողովի թանգագին մասնակիցներ, հրավիրվածներ, 2018 թվականը հոբելյանական է Արցախի և Մայր Հայաստանի համար, նշում է Հայաստանի առաջին հանրապետության 100 ամյակը, Արցախյան շարժման 30 ամյակը, ինչպես նաև Էրեբունի Երևանի հիմնադրման 2800 ամյակը։ Հատկանշական է, որ օգոստոսի 11-ին լրացել է Հայոց ձորգավարում բռնակալ բելի նկատմամբ հայ նահապետի տարածաշրջանակի 4510 ամյակը։ Պատական չէ, որ գիտաժողովի խորհրդանշանի առանցքային տարը հայ նահապետն է, նետն ու աղեղը ձեռքին, որը խորհրդանշում է մեր պայքարն ու պահանջատիրությունը, իսկ երկու հայկական հանրապետությունները երագույնով նշել են այն, որ չնայած առանձին հայկական հանրապետություններ են, սակայն միասնական ենք ու միակա։ Արցախի և Մայր Հայաստանի անկախության տոների միջև ընկա ժամանակահատվածում Ստեփանակերտում արդեն թվով երրորդ միջազգային երիտասարդական գիտաժողովի կազմակերպամբ նպատակ ունեն գիտականորեն վերլուծել ներկայացնել հայոց պետականության հատկապես վերջին 100-ամյակի ընթացքում արձանագրված հիմնախնդիրները, ունեցած ձեռբերումները և այն անելիքների շրջանակները, որոնք կնպաստեն հայոց պետականության պահպանմանը, զարգացմանն ու հզորացմանը, ինչպես նաև բացահայտել երիտասարդների գիտական ներուժը և երիտասարդացնել գիտությունը։ Գիտաժողովի մասնակցելու հայտ են ներկայացրել աշխարհի 7 երկրներից 105 գիտնականներ և մասնագետներ, այդ թվում պրոֆեսորներ Գերմանիայից, Լեհաստանից, Ռուսաստանից, Հայաստանից և Արցախից։ Մասնակցության հայտ են ներկայացրել նաև ԱՄՆ-ից և Բելարուսից։ Մասնակիցներից 11-ը գիտությունների դոկտոր են, և 42-ը գիտությունների թեկնածու։ Սիրով տեղեկացնում եմ, որ գիտաժողովի աշխատանքները տպագրվելու են մեր կողմից հիմնադրված գիտական Արցախ տարեգրքում, որի խմբագրական խորհուրդը բաղկացած է աշխարհի տարբեր երկրներից անվանի գիտնականներից, իսկ նրանց մի մասը ներկա է այս դահլիճում։ Հետաքրքրական մի հանգամանք կա։ Չնայած գիտաժողովն իր ձևաչափով երիտասարդական է, սակայն դրան մասնակցելու հրավեր են ուղարկել նաև փորձառու և անվանի գիտնականներին, որոնք բացի լիագումարնից տինզեկուսներով հանդես գալու, նախագահելու են նաև բաժանմունքները։ Թույլ տվեք հնչեցնել նրանց մի մասի անունները։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, ազգային ժողովի փոխնախագահ պարոն Վահրամ Բալայան,
տնտեսագիտության կառավարման ֆակուլտետի դեկան պարոն Հայկ Սարգսյան, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր պարոն Աշոտ Մարգոսյան, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր պարոն Սամսոն Դավոյան, Հայաստանի կենտրոնական բանկի նախկին նախագահ պարոն Բագրատ Ասատրյան, քաղաքագիտության դոկտոր պարոն Խաչիկ Գալասյան, ով նաև մեր կազմակերպության պատվավոր անդամ է, պատմական գիտությունների դոկտոր Արման Եղիազարյան, ով նույնպես մեր կազմակերպության պատվավոր անդամ է, և մեր մյուս բոլոր գործընկերներ։ Հետաքրքրական ևս մի հանգամանք կա։ 3 տարիների ընթացքում ընդհանուր արմամ մոտ 250 մասնակիցների միջև կապի հաստատումը, նրանց գիտականների ժողովի օգտագործումը դարձել է մեր կազմակերպության հաջողություններից մեկը, որից պետք է օգտվի հայ ժողովուրդը։ Հաճելի է որոշ մասնակիցներից լսել, որ նրանք սպասում են սեպտեմբեր ամսվան, որպեսզի այցելեն Արցախ, մասնակցեն գիտաժողովին և ավելի մոտիկի շփվեն մեր մեծ հայրենիքի ազգողտերի կյանքում ապրող ժողովրդի կյանքին ու գործունեությանը։ Գիտաժողովի մասնակիցների կազմակերպման թեմաների շրջանակ լավ հնարավորություն է մեկտեղել Հայոց պետականության հիմնախնդիրներով զբաղվող գիտնականներին, լսելի դարձնել հայ երիտասարդ հետազոտողների տեսակետները, ստեղծել բարենպաստ մթնոլորտ գաղափարների փոխանակման գիտական երկխոսության ծավալման համար, ինչպես նաև հույս ունենք, որ ձեզանից ոմանք կդառնան Արցախի գիտության դեսպաները և յուրաքանչյուր իր ոլորտում աշխարհի տարբեր հարթակներում կներկայացնի Արցախի վերաբերաբարձրապես օբյեկտիվ տեղեկատվություն։ Լիահույս եմ, որ Արցախն աստիճանաբար կդառնա արդիական գիտական հիմնախնդիրների քննարկման տարածաշրջանային և միջազգային կենտրոն։ Այս գիտաժողովի կազմակերպման համար ամիսներ շարունակ իրականացվել են հսկայական նախապատրաստական աշխատանքներ, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում մեր կազմակերպումիտեի բոլոր անդամներին, ինչպես նաև գիտաժողովի մասնակիցներին ցույց միջոցառման հանդեպ ցուցաբերած հետաքրքրության ու մասնակցության համար։ Բոլորիս անմիջապես շնորհակալություն եմ հայտնում տարբեր երկրներից տասնյակ հազարավոր կիլոմետր կտրած ու այս դահլիճում ներկայացած, մասնավորապես Գերմանիայից պրոֆեսոր Օտտո Լուխտերհանդին, Լեհաստանից պրոֆեսոր Մարեկ Ժեյմոյին, ինչպես նաև Ռուսաստանի ժամանած մեր հայրենակցուհի Գայանե Ներսիսյանի և Մայր Հայաստանի ժամանած անվանի ու երիտասարդ գիտնականներին ու մասնագետներին։ Ցույց նախաձեռնությունը ուշադրության արժանացնելով գիտաժողովի մասնակիցներին ուղղել ձեռք դիմելու համար շնորհակալություն եմ հայտնում Արցախի Հանրապետության կուրթության գիտության սպորտի նախարտիկի Նարինե Աղաբալյանին, Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Լևոն Վահրազյանին և ռեկտոր պարոն Արամ Սիմոնյանին։ Մեր կազմակերպության կողմից խորհրդային շնորհակալություն ենք հայտնում նաև մեր գիտաժողովի աջակիցներին, Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությանը, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակբաժնի դրական ընկերությանը, ինչպես նաև Համանուն հիմնադրամի ղեկավարությանը, Վալեքս Գարդեն Հոթել ՓԲ ղեկավարությանը և աշնակազմին, առանց որոնց աջակցության հնարավոր չէ լինի կազմակերպել սույն գիտաժողովը։ Այս համատեքստում ուզում եմ մի կարևոր առանձնահատկություն նշել, այն, որ արդեն 2-րդ տարին է, ինչ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն է մեզ աջակցում, և առաջին տարին է, ինչ Վալեքս Գարդեն Հոթելն է մեզ աջակցում, ինչը նշանակում է, որ նրանք նաև իրենց սոցիալական պատասխանատվությունն են ստանձնում, ինչպես նաև գիտակրթական հիմնախնդիրների լուծման են փորձում աջակցել։ Շնորհակալություն ենք հայտնում գիտաժողովի համակազմակերպիչներին, Երևանի պետական և Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարաններին և տիկին Դոնարա Գաբրելյանը, ռեկտորը Մեսրոպ Մաշտոցի այսօր ներկա է։ Շնորհակալություն ենք հայտնում նաև մեր ինֆորմացիոն հովանավորներին, Արցախյան հեռուստատեսության, Արցախ պրեսի լրատվական գործակալության, Yelaket, Երևան News լրատվական կայքին, Հայկական տեղեկատվական կենտրոնին և Մեդիատոն լրատվական կայքին։ Ավարտելով խոսքս միջազգային երիտասարդական գիտաժողովի բոլոր մասնակիցներին մաղթում եմ արգասաբեր աշխատանք, հաղողություն և հետագա հաջողություններ, շնորհակալություն և մի փոքր հայտարարություն, քանի որ բացման պաշտոնական հաղորդությունը արդեն ավարտվել է, 5 րոպե հայտարարում ենք ընդմիջում, որից հետո անցնում ենք լիագումար զեկուցումների։ Շնորհակալություն։ Ներ դոկտոր պրոֆեսոր Արցախյան Հանրապետության ժողովի փոխնախագահ պարոն Վահրամ Բալայանին, խնդրեմ պարոն Բալայան, թեման պետականության պատմական և գաղափարական դրսևորումներ Արցախում 17-րդ դարի վերջից մինչև մեր օրերը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի երիտասարդ գիտնականներ, հարգելի հյուրեր,
Նախ ես սկզբից ուզում եմ Արցախի Հանրապետության ազգային ժողովի անունից ձեզ բոլորիդ ողջունել։ Միաժամանակ նաև հաճելի է, որ այս վերջին շրջանում Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության գիտական շրջանակների, մասնավորապես երիտասարդների միջև այսպիսի սերտ կապեր գոյություն ունի, դրան գումարած նաև արտասահմանյան մեր գործընկերները, և սա միայն ու միայն կնպաստի, որպեսի մեր երկու հանրապետություններում գիտական ներուժը ավելի ծավալվի, իբարս մեր երկու հանրապետությունների։ Հիմա կոնկրետ իմ թեմայի վերաբերյալ, իսկապես հետաքրքիր թեմա է այն տեսանկյունից, որ ինչ-որ մի տեղ կարելի ասել ուսումնասիրված։ Խոսքը նրա մասին է, որ խորհրդային որ ժամանակահատվածում պատմագիտության մեջ այն տեսակետը կար, որ մեծ հայքում Բագրատունյաց թագավորության կործանումից հետո, Կիլիկյան Հայաստանում մեր թագավորության կործանումից հետո մենք այլևս պետականություն չունեին։ Եվ պետականություն նորից ձևավորվեց 1918-20 թվականներին։ Իհարկե, պատմական փաստերը դրա մասին չեն խոսում, պատմական փաստերը այլ բան են ապացուցում, որ մենք դարերի ընթացքում պետականություն նույնպես ունեցել ենք։ Հայոց պետականության բեկորները պահպանվել են, նաև Արցախում։ 17-րդ դարի երկրորդ կեսից սկսած նոր զարգացումներ սկսվեց հայ իրականության մեջ։ Եվ իմ աշխատությունների մեջ եմ դա ինչ-որ մի տեղ փորձել փուլավորել։ Արցախի պատմության այս ժամանակահատվածը, մինչև մեր օրերը, պետականության պատմությունը կարելի է բաժանել 6 շրջանների։ Առաջին շրջանը դա 17-րդ դարի կեսերից սկսած մինչև Ղարաբաղի խանության ձևավորման հատվածն է, երբ մեր Արցախի մելիքներին և Գանձասարի կաթողիկոսական աթոռին հնարավորություն տրվեց իր շուրջը համախմբել ժողովրդին և փորձարվեց ոչ միայն Արցախի անկախությունը պահպանել, այլ միասնական Հայաստանի գաղափարը ծնվեց, որ պետք է մեկ միասնական երկիր ունենանք։ Եվ հետաքրքիրն այն է, որ Արցախում ստեղծվել էր ըստ էության կրոնապետություն։ Այն նաև տեսեք Գանձասարի Հասան Ջալալյան տոհմը, մելիքական այս տոհմը, իր իրավունքների մի մասը պատվիրակեց կաթողիկոսական աթոռին։ Այսինքն այս տոհմի ներկայացուցիչները դարձան նաև կաթողիկոսներ։ Ինչի այդպես արեց? Որովհետև եթե Խաչենի իշխանական տան ազդեցության տակ էր գտնում, մենակ Խաչենը իր աշխարհագրական տեսանկյունով, ապա Գանձասարի կաթողիկոսական աթոռի իրավասության տակ է գտնվում, կարելի ասել, Անդրուկովկասի մի զգալի հատվածը, և այդ ազդեցության տակ էր նաև Ռուսաստանի, Հյուսային Կովկասի, նաև Հայահոց հայկական գաղութները։ Այսինքն մոտորապես եղած աղբյուրները ցույց են տալիս, որ 900 գյուղ այսպես գտնվում էր Գանձասարի կաթողիկոսական աթոռի հովանու տակ։ Եվ սա հնարավորություն է տալիս, որպեսզի հայության ուժը մեկտեղի և նպատակաուղի պետականության, հայկական միասնական պետականության ձևավորմանը։ Այս գործընթացը նոր զարգացումներ ունեցավ 18-րդ դարի սկզբներին, երբ Եսայ Հասան Ջալալյանը, Իսրայելորին համագործակցաբար սկսեցին այս թեզը առաջ մղել Հայաստանի ազատագրության հետ կապված գաղափարը, և մելիքները ներգրավելով այս ամենի մեջ հնարավորություն ունեցան ժողովրդի մեջ կենսունակ պահել Միացյալ Հայաստանի գաղափարը։ Եկավ երկրորդ փուլը, դա Ղարաբաղի խանության ժամանակահատվածն է։ Իհարկե, մեր պատմության ամենադաժանագույն շրջաններից մեկը հանդիսացավ դա, բայց եթե թուրքական պատմագիտության մեջ տվյալ դեպքում ադրբեջանական խոսում են նրա մասին, որ հայերը ոչինչ չունեին, գոյություն էր Ղարաբաղի խանություն, իրականում այդպես չէր։ Իրականում մելիքական տները շարունակում էին գործել, Գանձասարի կաթողիկոսական աթոռը, ճիշտ է, Ղարաբաղի խաներին հաջողվեց դիզակի և վարանդայի հատվածում իրենց իշխանությունը ամուր պահել, բայց չհաջողվեց այդ նույնը կատարել, ասենք Գյուլիստանում կամ ասենք Ջրաբերդում։ Ջրաբերդի և Գյուլիստանի մելիքները շարունակեցին այս պայքարը, փորձեցին դաշնակիցներ, տարբեր էր մոտեցումները։ Մեկ անգամ դաշնակցում էին ռուսների հետ, պարսկական իշխանությունների հետ, և նույնիսկ երիսմանկանց վանքի հակաթոր կաթողիկոսը Ներսեսը առաջարկեց նույնիսկ թուրքերի հետ էլ համագործակցել, հանուն նրա, որ մենք կարողանանք այդ պետականությունը պահել և պայքարել Ղարաբաղի խաների դեմ։ Եվ դա ինչ-որ մի տեղ հաջողվեց, այսինքն ժողովուրդը զենքը ցած չդրեց և
շարունակեց այդ պայքարը մինչև 1813 թվականը Գյուլիստանի հաշտության պայմանագիրը։ Ռուսական տիրապետության մեղդարը մեզ համար, եթե տնտեսական, մշակութային որոշակի հաջողություններ բերեց, չի կարելի այդ ամենն ասել նաև քաղաքական դաշտին կամ պետական կյանքին։ Բնականաբար կայսրություն էր ռուսական Ռուսաստանը եւ ձգտում էր ամեն գնով ոչնչացնել հայկական պետականության բեկորները։ Առաջին հարվածը հասցվեց 1816 թվականի Գանձասարի կաթողիկոսական աթոռին, վերացվեց Գանձասարի կաթողիկոսական աթոռը դարձավ թեմ, այնուհետև մեդիկական տան գերդաստաններին, որոնք ռազմական գործի մեջ բավականին հմտացած էին, սկսեցին հանել Ղարաբաղից։ Մենակ օրինակ Մելիք Շահնազարյանների տոհմից 38 հատ մենք գնդապետ եւ գեներալ ունենք, որոնք ծառայել են ռուսական բանակում եւ ռուսական զինքի հաղթանակ են ապահովել այս ու այնտեղ։ Այսինքն այս պարագայում մի տեսակ այդ ուժը հանվեց Ղարաբաղից, բայց գաղափարը չհանվեց, որտեղ ժողովրդի մեջ այդ գաղափարը բյուրեղացած էր, նստած էր, որ այնուամենայնիվ մենք պետք է ունենանք այդ պետականություն։ Եվ պատահական չէ, որ 19-րդ դարի վերջերին, երբ ֆիդայական շարժումը սկսվեց, ազատագրական պայքարի նոր ժամանակահատված սկսվեց, Արցախում ծնված, մեծացած եւ դաստիարակություն ստացած շատ ու շատ գործիչներ նետվեցին Արևմտյան Հայաստանը նաեւ ազատագրելու։ Նիկոլ Դուման, Արամ Մանուկյան, Վանի Փաշան մի հետաքրքիր, Թայիր Փաշան էսպիսի բան ունի, ասում է, խոսում է Արևմտյան Հայաստանի գործիչների մասին, ասում է, բայց այս երկուսը խոսքը վերաբերում է Արամին, ասում է, որ Արժանի եւ Փաշա կոչվելու եւ Վանա իշխանին, ասում է, Արժանի եւ Բեյ կոչվելու, սրանք են, ասում է, մեղվապետակի մայրերը, սրանք այլ բան են ուզում, այսինչ են ուզում այս մարդիկ։ Իհարկե ուզում էին, որպեսզի Վանում ստեղծվեր այդ պետականությունը։ Երբ Արամ Մանուկյանը այն ժամանակ խոսում էր դաշնակության բյուրոյի հետ եւ դժգոհություն էր հայտնում, որ պրոբլեմներ կար, խնդիրներ ունենք, Վանի նահանգապետ է, մեր դժվարություններ կար, միշտ բյուրոյի ներկայացուցիչները նրան հորդորում էին, որ չէ, Վանը պիտի դառնա մեր հայոց պետականության հենց հիմնակարը, այստեղ պետք է ստեղծենք այդ պետականությունը։ Եվ այդ գործնեության արդյունքում հնարավորություն ունեցան համենայն դեպս Վանի հայության 200,000 հայությանը փրկել վերահաս ջարդերից։ Եկավ 1917 թվականը, նոր իրավիճակ ստեղծվեց, սա անչափ հետաքրքիր մի ժամանակահատված է, որ ուզում եմ ձեր ուշադրությունը սևեռել այս փաստի վրա։ Մենք խոսում ենք նրա մասին, որ 1918 թվականին Ադրբեջանը ստեղծվեց, Ադրբեջանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը, Վրաստանի Հանրապետությունը, բայց մենք մոռացել ենք, որ 1917 թվականի դեկտեմբերի 23-ին Շուշիում ստեղծվել էր հայկական կառավարություն։ Հայկական կառավարություն, որը իր իրավասությունների տակ է հայտարարվել Արաքսի ափերից մինչև Գանձակի մատուցները։ Եվ այնքան վստահ էր զգում այդ իշխանությունը իրեն, որ Ստեփան Շահումյանին նամակ է ուղղել պաշտպանության նախարարը Հարություն Թումյանը, որ կարող եք մեկ նույնիսկ 20,000-անոց զորքով ձեզ օժանդակություն ցույց տամ։ Ինչի՞ եմ ես ուզում շեշտադրել դրա վրա, որովհետև այսօր երբ խոսվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, որ հարցը պետք է միջազգային, դուք գիտեք, ատյաններում անթատ խոսում է ազգերի իրավունքի իրավունք, տարածքային ամբողջականություն, խաղաղ ճանապարհով հարցի լուծման, եւ կարծես թե մեր դիվանագիտությունն էլ է անտեսել, եւ տարածքային ամբողջականություն ասելով կարծես թե հասկացում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, նաեւ Ղարաբաղն էլ հետը։ Միջդեր իրականում մինչեւ Ադրբեջանի պետության ձևավորումը այստեղ մենք ունենք պետականություն եւ պետականության բոլոր ատրիբուտները։ Մենք մինչեւ 18 թվականի հունիսը ձևավորեցինք և կառավարություն, և ազգային ժողով, դեմս ազգային խորհրդի, մենք ունեինք բանակ, ունեինք իրավապահ մարմիններ, ունեինք երկիրը բաժանվել էր առանձին գավառների, այսինքն պետության հատուկ բոլոր այդ ատրիբուտները մենք ունեինք, և այսօր մենք կարող ենք այս տեսանկյունից մեր դիվանագիտությունը պետք է առաջ մղի այս հարցը, առաջ մղի և աշխարհին ապացուցի, ցույց տա, որ մենք Ադրբեջանի հետ ընդհանրապես ոչ մի առողջություն չունենք։ Ընդհակառակը այսօր մենք տարածքային պահանջներ ունենք Ադրբեջանի նկատմամբ, որտեղ մեր տարածքների մի մասը բռնակալված է Ադրբեջանի կողմից։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ։ Սա նույնպես մի հետաքրքիր ժամանակահատված է, որ ելի կապված է մեր պետականության հետ։ Վերջիվերջո Սովետ Միությունը գոյություն ուներ 4 տեսակի պետական միավորներ՝
հանրապետություններ, միջնական հանրապետություններ, ինքնավար մարզեր եւ ինքնավար օկրուգներ։ Վերջի վերջո սովետական միությունն էր միջազգային իրավունքի սուբյեկտ, այսինքն Ադրբեջանը պետություն չէր իրենից ներկայացնում, բայց ուներ որոշակի ինքնավարություն։ Այդ ինքնավարությունից օգտվում էր նաեւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայությունը։ Եվ պատահական չէ, որ Արցախից ընտրված 5 պատգամավորներ մեր շահերն էին ներկայացնում Գերագույն խորհրդու Մոսկվայում։ Պատահական չէ, որ մեր մարզկոմի քարտուղարին նշանակում էր ՑԿ-ի կողմից, Մոսկվայի կողմից էր նշանակում։ Մեր անվտանգության ծառայությունները նշանակում էր Մոսկվայի կողմից։ Այսինքն Ադրբեջանի կողմից մենք պարզապես տնտեսական միջնորդավորված ղեկավարության էինք ենթարկում։ Որոշ այն ժամանակ գիտեք պլանավորված տնտեսություն, այս մեկը մյուս։ Այնպես որ այդ ժամանակահատվածում մենք նույնպես ունեինք պետական միավոր այստեղ, եւ պատահական չէ, որ Նարիմանովը ժամանակին պայքարում էր ամեն գնով, որպեսզի այդ ինքնավար մարզը չլիներ, որտեղ նրանք լավ էին հասկանում, որ ինքը իր մեջ, այն նաեւ տեսեք, Հյուսեին Արցախ, Գետաբեկ, Գետաշեն, Շամխորիայից հատվածը, Խանլարի Լեռնային այս հատվածները, չկար այդ միավորը, հայկական ղեկավարություն չկար, մենք կորցրինք այնտեղ հայությանը, 106 հայկական գյուղեր կար, որ չացավ ամբողջ խորհրդային ժամանակահատվածում հայաթափվեց համայրաթե, եւ վերջնական ակորդը, ինչպես ասում են, եղավ 91 թվականին դա եղավ։ Եվ այս ամենը հիմք ստեղծեցին, որպեսզի մենք ունենանք այսօրվա մեր պետականությունը, Արցախի հանրապետությունը, որի մասին երևի իմաստ չկա խոսել, մենք կանք, մենք գործում ենք, եւ հուսով եմ, որ մեր պետականության հզորացման պայմաններում կհասնենք նրան, որ մեր երկու հանրապետությունները կդառնան Միացյալ Հայաստանի սկիզբը եւ Միացյալ երկիր կունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պրոֆեսոր Բաղայան, հետաքրքիր մանգամանալի ձեկուցման համար։ Հաջորդը ձեկուցի համար խոսքը տրվում է իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Համբուրգի համալսարանի պրոֆեսոր Օտո Լուֆտենհանտի, թեման Հայոց պետականության պատմական փորձը դասերի հայաց կողքից։ Պրոֆեսոր Օտո Լուֆտենհանտ, время для доклада до 15 минут. Спасибо. Большое спасибо, многоуважаемые дамы и господа. Сначала хочу поблагодарить организаторов за возможность здесь выступать очередной раз после прошлого года, когда я уже участвовал на форуме и по такой замечательной тематике, как признание с точки зрения международного права Республики Арцах и некоторых других непризнанных государств, фактически существующих. Сегодня моя тема, как вы видели, исторический опыт и уроки армянской государственности, взгляд со стороны, естественно, взгляд со стороны немцев. Вначале некоторые общие предварительные примечания. С тех пор, когда национальное государство как общий всемирный тип современной государственности становилось и победоносно развивалось в Европе на основе и после Великой Французской революции, то есть с конца XVIII века, является фактом, что существование народа как общность людей, соединившись с языком, религией, культурой, историей, менталитетом и сожительством на общей территории, как правило, устойчиво обеспечено только тогда, когда народ распоряжается собственным суверенным и независимым государством, то есть если народ развивается в политическую общность людей, это называется нация. Данный процесс, как известно, оказывается реализацией принципа самоопределения народа и в истории обыкновенно сопутствовал с применением силы нередко с кровопролитной освободительной войной. Историю армянского народа 19 века можно воспринимать прямо как подтверждение и доказательство данного тезиса. Я считаю парадоксальностью и в то же время глубоким трагиком, что армянский народ, являясь одним из древнейших культурных наций на свете, если вместе с китайским народом даже не вообще самая древняя культурная нация сегодняшнего мира, был оторван от общего развития национальной государственности в Европе
դանաչարը դված հատևավ եկը, բոլի իխուժը տվով, ռովնոս սոլիետը մունազատ արմյանցկը նորոտ պոստրգինուցիդը Սապատնի արմենի, բի ռիանյվ պասնոսի ունիչտորժինյը իվաստորջնի արմենի, կակտա տուրեցկը ոյսկը վտորգալիս երևանցկը գոբերնյում, իչրութլինյը պաչինիլի տամ ոչերետնոյ գենոցիդ. Существование армянской нации тогда висело на Поворске. Без преувеличения можно сказать, что граничит с чудом, что сегодня армянский народ распоряжается собственным, суверенным и независимым государством и является признанным членом международного уновского сообщества государств. Каким образом такое становилось возможным? Данное развитие становилось возможным, потому что армянская нация, вопреки всем серьезным препятствиям и благодаря огромным собственным усилиям, сумела подключить себя к общему всемирному развитию национальной государственности в 20 веке. На мой взгляд, были три фактора, которые способствовали армянскому народу достигнуть данный удивительный исторический успех. Во-первых, сохранение национальной культурной своеобразности и идентичности, а также национального объединения народа армянской национальной церкви. Армянская церковь объединилась под своей крышей и вокруг себя фактически всех армян на протяжении тысячелетнего отсутствия центральной армянской государственности и сопротивлялась двойное политическое и религиозное иноземное господство Османской иго в Западной Армении и Персидской иго в Восточной Армении. Второй пункт. Оккупация и аннексия Южного Кавказа Российской империи и вытеснение персидского господства из Восточной Армении на основе Туркменчайского трактата 1828 года, а также османского господства из части Западной Армении в лице Карской области на основе Берлинского договора 1878 года. Огромное принципиальное значение имело создание армянской области 1828 года на основе Ереванского ханства Ордубадского уезда. Правда, область состоялась только до 1840 года, но политико-психологическое действие его учреждения было большим, ибо созданием данной области впервые в своей истории для армян было признано национальное административное образование. В контексте тогдашнего первого общего движения национальной государственности и автономии на Балканах, а именно учитывая успешную войну греков за свою независимость, армянская область появилась как символ возможной национальной армянской автономии или даже национального армянского государства у подножия Арарата. Во-третьих, Ереванская губерния и Карская область до начала 20 века оказывались основой национальной сплоченности и консолидации армянского народа в масштабе Восточной Армении, но с определенным излучением и влиянием на Восточную Анатолию Османской империи, значит, на известные 6 армянских вилаетов. Так называемый армянский вопрос в последней четверти XIX века еле-еле поднялся на повестке дня дипломатии европейских держав – Россия, Великобритания, Франция, Австро-Венгрия и Германия. Вначале, как вопрос защиты армян как национальное меньшинство, я указываю специально на статью 6.1 Берлинского договора 1978 года, но накануне Первой мировой войны явно укрепилась тенденция к дискуссии о предоставлении армянам Османской империи определенной степени территориальной автономии. Но все инициативы и устремления создавать армянскую автономию в Османской империи кончились без всякого результата, а наконец геноцид 15-16 годов
поставь крест на соответствующие надежды их реализовать в дальнейшем. Сейчас я перехожу по периодам, то есть говорить о опыте и познаниях в отношении к государственному армянского народа, вначале в отношении первого армянского государства. Первое армянское государство, то есть Армянская Демократическая Республика, провозглашенное 28 мая 1918 года в Тифлисе, смогло возникать, потому что раз Российская империя после февральской революции и Октябрьского переворота растворилась. Два, попытка учредить Кавказскую Федерацию оказалась неудачной. А три, третий момент, Грузия и Азербайджан провозгласили свою государственную самостоятельность и независимость. Но важнейший фактор был таким, что армянское население в масштабе ереванской губернии выросло до такой степени, что армянские политические руководители считали возможным рисковать провозглашение независимого государства. Тем не менее, в этом хаотичное время такой шаг был чуть ли не больше, чем торжественное утверждение политического обещания самостоятельного национального будущего. Правда, армянский народ в это время оказывался в высокой степени единой нации, а этот фактор был только необходимым, но недостаточным условием существования национальным государством. Непреложные предпосылки крепкого национального государства и его обеспеченного существования были его экономическая, финансовая и социальная консолидация. Ясно, что это стоит время для спокойного, равновесного, устойчивого развития. А в этом плане проявляется очередной момент трагика в новейшей истории армянского народа, полное отсутствие всех предпосылок необходимых условий спокойного развития. Молодая Армянская Республика была слишком слабым, хрупким состоянием, чтобы успешно и долго сопротивляться сугубо имперским устремлениям своих несправедливо их самую тогдашнюю, но только временную слабость мощных соседей. Тем не менее, национальным армянским частям бывшей царской армии удался великий подвиг наносить решительный и решающий удар у Задарапара с турецким интервентом в мае 1918 году, то есть непосредственно в дни до провозглашения независимости, а таким образом спасти Восточную Армению от гибели и второго геноцида. Но национальных сил сопротивления не хватало, чтобы защищать национальный суверенитет и независимость против Красной Армии молодой большевистской Советской России. Сейчас об опыте и познаниях в отношении к государственности армянского народа в рамках Советского Союза. Спасибо. Мне необходимо не только 3 минуты, мне чуть больше, извиняюсь так. Жизнь в Советском Союзе и по принципам и реалиям советской власти имели для армянского народа амбивалентные действия и амбивалентные последствия. С одной стороны, армянский народ потерял свою государственную независимость и возможность политического самоуправления. С другой стороны, армянский народ сохранил в лице армянского Советская Социалистическая Республика определенную форму и определенный уровень национальной государственности, хотя только как формальный член субъекта Союза, явившись на самом деле жестко централизованной диктаторской структурированной тоталитарной государства. С одной стороны, армянский народ был заставлен Сталином примириться с тем, что его национальное государство не было реализовано в территориальном составе Еревана, Карабаха и Нахичевани, а только в части Виши Ереванской губернии. С другой стороны, армянский народ в рамках армянской СССР испытывал ниже суверенитета, возрастающую стабильность, консолидацию и широкое развитие по многим измерениям.
некоторые моменты насчет этого. Во-первых, значительно вырос национальный этнический гомогенитет населения республики, проходило постепенное развитие без буксовки до консолидации национальной армянской государственной в масштабе СССР. Во-вторых, началось серьезное устойчивое развитие экономики республики к профилю высокотехнологических предприятий и промышленности. В-третьих, несмотря на идеологическом плане жесткого одностороннего ориентировку на марксизм-ленинизм, возможность в ходе десятилетий широкого развертывания и усугубленное исследование корней национальной истории и культуры армянского народа. В-четвертых, постепенное развитие инфраструктуры республики, сфер транспорта, энергоснабжения, водного хозяйства, мелиорации и так далее. И в-пятых, сохранение и даже развитие связи с общинами армянской диаспоры по всему миру, включая Ближний Восток, Европу и Америку. Можно вкратце резюмировать. Армянский народ испытывал под эгидой 70-летия советской власти значимые укрепления и развитие своей национальной государственности и достигнул таким образом условий жизни непременно необходимых для того, чтобы претендовать на устойчивый и крепкий фундамент суверенного независимого государства. Сегодняшнее суверенное независимое армянское национальное государство является детищем и последствием советской эпохи, советской модернизации. И сейчас последний этап независимости. Национальное государство Советской Армении у конца Советского Союза была укреплена настолько и в той высокой степени, что кризисное положение армянской СССР из-за краха и политической и экономической системы советской власти не смогло уничтожить национальную государственность. Ситуация у конца Союза 91 года и ситуация у конца Российской империи 17-18 годов в отношении к положению на Южном Кавказе оказывались существенно разными. Во-первых, Советский Союз погиб не из-за потерянной войны, а из-за его внутренней слабости, из-за его нерешаемых структуральных социально-экономических проблем. Впоследствии этого бывшие союзные республики стояли одинаково перед такими фундаментальными проблемами и необходимостью их так быстро, как можно решать. Поэтому все они были заняты адаптироваться к данной почти неожиданной новой ситуации, то есть становиться настоящим реально суверенным и независимым государством. Поэтому все они появлялись слабыми, ориентированными на самих себе, включая и Россию. В то же время бывшие республики тогда еще следовали иной идеологии, идеологии демократического правового государства, вступающие за права человека. И второй момент. Если единственное государство и держава в регионе является традиционно враждебно в отношении к республике Армения, Турция была политически связана с членством в некоторых международных организациях, тогда доминирующих Западом. Называя ОБСЕ, Совет Европы, НАТО и Европейское сообщество самое главное, так и распоряжалось в данной ситуации только ограниченные возможности политически активно себе вмешиваться в южно-кавказские дела. И третий момент. Данная политическая ситуация и данный расклад геополитических сил на Южном Кавказе у конца 80-х годов отличалась существенно от ситуации у конца Первой мировой войны, и это именно на пользу Республики Армения, несмотря на его явную слабость почти по всем главным параметрам экономики и политики. В отличие от той ситуации, когда Российская империя обрушилась, Турция в начале 90-х годов не смогла использовать слабость Республики Армения и в союзе с Республикой Азербайджан ее шантажировать политически и так, например, заставлять Армению передать Суни к Азербайджану, не смогли установить контроль над Нагорным Карабахом и исконять армян с этих исконных их территорий. Как члены СПСЕ, ОБСЕ,
руки и Турции и Азербайджана были связаны политически и юридически с местом международного права. И еще один немаловажный фактор тогда играл свою роль на пользу Республики Армения. Присутствие стратегических и реальных войск Советской Армии все еще на Южном Кавказе именно на территориях и Армении, и Азербайджана, а также договоренность Республики Армения с Российской Федерацией о совместном контроле внешних границ бывшего Союза СССР в отношении именно к Турции. Последствия всех этих взаимосвязанных и взаимозависимых обстоятельств и факторов Республика Армения выиграла тогда самое главное и самое драгоценное. Она выиграла время, чтобы преодолеть свой экзистенциальный кризис после краха Союза, чтобы организовать и учреждать свое независимое государство, чтобы стабилизировать и консолидировать свое внутреннее положение. И сейчас я хочу, наконец, говорить о конституционном развитии Республики Армения. Насколько я участвовал раз в восстановлении именно этой конституции 1995 года, потом участвовал в ревизии 1905 года и, наконец, участвовал сам лично вместе с пятеро немецким государствоведами в ревизии. То есть недавно 15 года, в декабре 6 декабря 16 года. Я считаю, что это чрезвычайно важно, потому что это действующая конституция ваша, и поэтому следует определенные уроки именно из этой конституции, этого развития до действующей конституции. Я думаю, что это немаловажный аспект. Реальный политический строй в Республике Армения после конца переходного периода и первой половины 90-х и после принятия первой конституции был таким. Первый момент. Президент Республики Армения как глава государства по конституции 95-го года распоряжается существенными сильными полномочиями в сфере внешних отношений и внешней политики, но он не был главой исполнительной власти. В сфере внутренней политики главным субъектом по Конституции должен был кабинет министров под руководством премьер-министра. Но вопреки этого президент при Конституции 1995 года контролировал полностью и внутреннюю политику, и правительство. Ему способствовала это целый комплект ключевых функциональных полномочий и рычагов в отношении к правительству. Я называю четыре момента. Во-первых, премьер-министр и его кабинет висели от политического доверия президента. Президент был вправе по своему свободному политическому усмотрению уволить правительство почти в любое время. А при образовании правительства вместе с парламентом президент был главным актором. Второй момент. Чтобы решения правительства смогли вступить в действие, президент должен был их утверждать. Иными словами, без согласия президента, премьер-министра и правительства не были в состоянии действовать самостоятельно. Третий момент. Президент был вправе председательствовать. Извиняюсь, профессор Люфтерян, попробуйте в двух минутах обобщать, да? Прошу прощения. Третий момент. Президент был вправе председательствовать на заседаниях правительства и таким образом существенно влиять на его политический курс. И последний момент. Не существовало положение Конституции о том, что президент, как глава республики, должен был беспартийным и политически нейтральным. Таким образом, президент был вправе быть даже председателем политической партии и влиять на парламент и через него косвенно на кабинет министров и с этой стороны. Впоследствии всего этого получилась парадоксальная картинка реальной политической системы Республики Армения и ее конституционного порядка. На первый поверхностный взгляд и по внешнему облику могло было думать,
что в Республике Армения существовало смешанная система правления, то есть президентско-парламентская республика. Но на самом деле, и это даже по положениям Конституции, как я показывал выше, система правления была сугубо президентской, более того, была даже сверхпрезидентская республика. Этот разрыв между внешними профилями Конституции и реальной системой власти был очень проблематичным, да плохим, потому что из него вытекали некоторые более-менее отрицательные последствия, отрицательный раз для общего понимания и воспринятия Конституции гражданами и общественности, два – для развития парламентаризма, политических партий и гражданского общества, а три – для развития политической культуры в республике на основе принципов правового демократического государства. Что касается конституционного развития Республики Армения после принятия Конституции 1995 года, и можно сказать, и, что и ревизия Конституции в 05-м и ревизия в 15-м году преследовали цель преодолеть вышеописанный разрыв между авторитарной президентской системой власти, реально действующей в республике, и формально Конституции, признанными принципами правового демократического государства. Преодоление произошло прекращением упразднения президентской системы правления и ее замещением парламентской формы правления в ее чистом виде. Парламентская республика отличается, как известно, тем, что политическая власть полностью лежит у парламента и у кабинета министров под руководством премьер-министра, избираемыми парламентом, то есть большинством депутатов. Президент республики в данной системе не больше избирается народом, а парламентом, а должность президента превратилась, превращается в политически нейтральный конституционный орган, распоряжаясь почти никакими властными полномочиями. Как глава государства, президент выполняет только представительные интегрирующие функции. И, наконец, составными ключевыми частями данной системы правления является сильный, сугубо независимый Конституционный суд, а также независимые авторитетные суды общей и специальной юрисдикции. А вместе с судьями действуют на страже свободы граждан, их организации и прав человека. Одно из главных преимуществ парламентской системы правления, на мой взгляд, является очевидным. В отличие от президентской формы правления, она укрепляет через парламент политические партии и не институты гражданского общества. Это случается, конечно, не сразу, а безусловно через определенное время. А здесь регулярные, очередные, свободные и справедливые выборы играют ключевую роль. И я очень надеюсь, я подчеркиваю это специально, что Республика Армения преодолевает спокойно и стабильно свой сегодняшний политический кризис и делает в дальнейшем положительный опыт с ее новой конституцией 6 декабря 2015 года в форме парламентарной, сказать, республики. Я еще раз, господин председатель, специально обращаюсь сейчас к вам. Я вас очень уважаю. Я немножко резко выступил, но я думаю, именно мой доклад абсолютно к центру ваших вопросов жизни. Огромное вам спасибо, профессор Люхтерхант. Было очень интересно и полезный ваш доклад. Думаю, что после завершения конференции, когда мы будем опубликовать сборник «Научный Арцах», один из выдающихся докладов будет ваш. Спасибо.